Այսօր օրակարգում ներառված է հարց, որը վերաբերվում է Հայաստանի դատական համակարգի բարձրագույն օղակի Վճռաբեկ դատարանի անդամի ընտրությանը։ Դատավորներ, այստեղ եմ, բարև ձեզ, ողջունում ենք ձեզ այստեղ։ Ես որպես իրավաբան կփորձեմ ներկայացնել այս հարցը և ընդհանուր արժևորել կարևոր դատական համակարգի անկախությունը և նաև մեր քաղաքացիներին ուղերձ փոխանցել առ այն, որ վերջին հաշվով բոլորիս ցանկությունը և նպատակը այս առումով մեկն է, այն է հաստատել արդարության և իրավահավասարության միջավայր և մթնոլորտ։ Միջավայր և մթնոլորտ, որը պետք է ապահովի առաջին հերթին բոլորիս արդար դատական քննության իրավունքը և պետք է ապահովի բոլորիս իրավունքների հավասարությունը։ Որքանով մեզ դա կհաջողվի, չգիտեմ, ամենայն դեպս վերջին 30 տարվա ընթացքում դա մեզ չի հաջողվել, ցավոք սրտի, ինչի որովհետև, երբ որ հիմնադրվում էր Հայաստանի 3-րդ Հանրապետությունը, այդ ժամանակ ձևավորվում էր իրավակարգ, իրավական կարգը, և Հայաստանի իրավակարգի հիմնադիր հայրերը, որոնք մեծ մասը ցավոք սրտի այսօր մեզ հետ չեն, կենդանի չեն, անունները կարող եմ թվարկել, Վլադիմիր Նազարյան, Լուսահոգի Էդվարդ Եգորյան, Լուսահոգի Տարյել Բարսեղյան, մնացածը, ինչպես նաև Փարքասո ողջ առողջ չեն, նաև ավակ սերնդի իրավաբանները, որոնք ունեին հնարավորություն և կարծում եմ պետք է դա անեին, մշակել իրավունքի ապաքաղաքականացման դոկտրինա, այն է, անունը դնենք իրավական անվտանգության հայեցակարգ։ Իրավական անվտանգության հայեցակարգը պետք է երաշխավորեր իրավաբանական մասնագիտական կրթության որակը բարձր, ինչպես նաև վերապատրաստման անընդհատությունը, պետք է ապահովեր իրավունքի ապաքաղաքականացվածությունը, սահմաններ գործուն մեխանիզմներ և երաշխիքներ, որպեսզի իրավունքը երբևէ չքաղաքականացվի, և ապա նաև մշակեր օրենսդրության, մշակման և գործադրման կոնկրետ մեխանիզմներ։ Այսինքն, որ ինքնանպատակ օրենքներ չընդունվեին։ Ես ձեզ երաշխավորում եմ, եթե մենք 90-ականների սկզբներին ունենայինք իրավական անվտանգության հայեցակարգը այն ձևով, որով ես եմ ասում, որը կերաշխավորեր իրավունքի գերակայությունը Հայաստանում, որը կերաշխավորեր օրենքի առջև բոլորի հավասարությունը Հայաստանում, որը կերաշխավորեր դատական քննության արդարությունը և մարդու իրավունքների պաշտպանությունը, ապա 90-ականների սկզբներին կամայական կուսակցություններ չէին փակվի, ապա 95 թվակտրությունները չէին կեղծվի, ապա դրանից հետո չէ լինի նաև հոկտեմբերի 27-ի քննության անաչառության նկատմամբ կասկած, որ միջև հիմա կա, ապա նաև չէին լինի հետագայում մնացած ապօրինությունները իրավական, որովհետև իշխանության համար պայքարը Հայաստանում վերածվել է կենսագոյության համար պայքարի, հակամարտող կողմեր իրավունքը հայտնվել է նրանց մեջտեղում։ Մեջտեղում իշխանությունը հաճախ չի խորշել գնալու իրավունքի քաղաքականացման, ինչ է դա նշանակում, քաղաքական պատվերով քրեական գործերի հարուցումներ, քաղաքական պատվերով քրեական հետապնդումների հարուցումներ, ապօրինի կալանքներ, դատավճիռներ ցուցումով, հետագայում նաև քաղաքական ավելի լայնամասշտաբ, ավելի մեծ զանգվածային բռնաճնշումներ, մի մասը ինքնանպատակ իշխանություն պահելու, մյուս մասը ինքնանպատակ իշխանության հասնելու։ Եվ այս պրոցեսի մեջ իրավունքը ցավոք սրտի հայտնվեց զոհի կարգավիճակում, որովհետև յուրաքանչյուրը փորձում էր իրավունքը ձևել իր ուզած ճաշակի, իր ուզած ոճի։ Դա իհարկե դարձավ մեր 3-րդ հանրապետության, մեր պետականության ամենամեծ դեֆեկտներից մեկը։ Մենք պետք է օր առաջ, ժամ առաջ ձեռնամուխ լինենք իրավական անվտանգության հայեցակարգի մշակմանը։ Իսկ դա ով պետք է անի և ինչպես պետք է անի։ Հայաստանի Սահմանադրությամբ անվտանգության քաղաքականությունը մշակում է անվտանգության խորհուրդը, բայց տեսնելով այսօրվա խորհրդի գործունեության որակը, խորությունը, բովանդակությունը, խիստ թերահավատ եմ, որ այդ խորհուրդը այսօր իզորու է մշակել իրավական անվտանգության հայեցակարգ։ Հետևաբար դա պետք է անի ինչ-որ այլ մարմին, որովհետև բարձրագույն ներկայությական մարմինը, որ այսօր Հայաստանում միակը, որ կա, դա խորհրդարանն է։ Խորհրդարանում երկու մարմին, երկու կառույց կա, որ կարող է դրանով զբաղվել, դա առաջին
Պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը եւ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը։ Եվ պետք է սա օր առաջ սկսել։ Ես կարծում եմ, որ մենք պետք է առավելագույնս օպերատիվ ձեռնամուխ լինենք այդ գործին, միջդեռ գոնե ես կարող եմ ասել պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի պարագայում դա կարծես թե տեղի չի ունենում եւ հակառակը արդեն երրորդ նիստը մենք անցենք ասում եւ այդ երրորդ եւ երեք նիստերում էլ կարծես թե շատ ավելի կարեւորվում է ոչ թե Սունիքում տիրող իրավիճակը, ոչ թե վերին շորժայում տիրող իրավիճակը, բանակի այսօրվա մարդունակությունը, ներքին անվտանգության համակարգը, գրեթե կոլապսի հասցված ներքին անվտանգության համակարգը, քաղաք նաեւ ուրեմն Տավուշում տեղի ունեցող իրադարձությունները, Երասխում տեղի ունեցող իրադարձությունները, Արցախի անվտանգային մարտահրավերները, այլ դարձել է քննարկման առարկա 3 նիստ, հիշեցնում եմ։ 3 նիստ քննարկման առարկա է դարձել իմ Facebook-յան տիրույթը եւ եկամուտների հայտարարագիրը։ Ես ինչ եմ այս բարագայը մտածում։ Իհարկե շատ լավ է, պարոն Քոչարյան, որ էստեղ եք։ Ես ուրախ եմ, որ դուք գտնվում եք իմ Facebook-յան տիրույթում, հաճախ ժամանակ եք դեղ անցկացնում, բայց ես այդ տիրույթում չեմ գրեք, հա, խնդրում եմ, ես խոսում եմ, մի խանգարեք, որ ես խոսում եմ։ Հաճարեցեք հենց հիմա ու շնորհակալ եք, պարոն Ղազարյան։ Շատ լավ է, որ դուք գտնվում եք իմ Facebook-յան տիրույթում, այնտեղ ահագին ժամանակ անցկացրեք, բավական օգտակար նյութեր կհայտնաբերեք ձեր համար, կկարդաք հետաքրքիր բաներ կան, նաև կա իրավունքի ոլորտում հետաքրքիր բաներ։ Միգուցե ավելի հետաքրքիր, որով որ դու կարող ես լսարանում ստանալ, որ եթե իրական ժամանակին ուսանողակավիճակում լսարանում գտնվեք եւ սովորեք այդ դասերը։ Հետևաբար իրավունքի ոլորտում, պարոն Քոչարյան, շատ ավելի լուրջ է ամեն ինչ։ Շատ ավելի խորն է, շատ ավելի բովանդակային է ամեն ինչ։ Հետևաբար, եթե որոշել եք գտնվել այդ տիրույթում, դա շատ լավ է։ Երկրորդը, սարքել են թեմա շշի, ինչ որ միած շշի պատմություն։ Ես չգիտեմ, ես թա քանի անգամ եւ ինչ լեզվով բացատրեմ, որ պարոն Ղազարյան, լավ էլի, խնդրում եմ էլի։ Իրականում, ժողովուրդ, եթե ես ունեմ որևէ ցանկություն, ես դա բաց ասում եմ եւ բացի ասում եմ, անում եմ։ Ես շշին նետում ինչ տեղի ունեցավ, երբ որ այս ամբիոնից հնչեցին արտահայտություններ, որոնք որ ըստեյության ընդհանրական էին եւ վերաբերվում էին Հայաստանի բոլոր պաշտպանության նախարարներին։ Ես կարծում եմ, որ պարոն Քոչարյանը պետք է առաջինը արձագանքեր, միգուցե այս շշով, միգուցե ինքը առաջինը դա անի, որովհետև իր ընկերոջն էր վերաբերվում առաջին հերթին։ Դա չպետք է թույլ տրվեր, բայց իրականում ինչ տեղի ունեցավ, հակառակը այդ բանը դեռ դատապարտվում է։ Իհարկե էմոցիոնալ պորտկում է, որը պետք չէր, բայց ինչ տեղ դրանից ինչ տեղ ունեցավ, իհարկե արդեն չգիտեմ։ Կամ միգուցե լավ, եթե ասենք ենթադրենք Վազգեն Սարգսյանը այլևս կենթանի չէ եւ ինքը անցալում է եւ իրանից որևէ շահ չկա, գոնե գործող նախարարին պաշտպանեիք։ Գործող նախարարին պաշտպանեիք, որովհետեւ նրան էր ուղված այդ ամեն ինչը։ Հիմա ես ինչ եմ ուզում, որպեսզի մենք վերադառնանք մեր հիմնական օրակարգին, երկրորդական եւ երրորդական հարցերը թողենք մի կողմ եւ զբաղվենք այն առաքելությամբ, որի համար մեզ այսօր այստեղ գործուղել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, տալով իր ձայնը մեզ։ Իսկ դա առաջին հերթին վերաբերվում է անվտանգությանը։ Ես նշեցի իրավական անվտանգության մասին, միջդեռ մենք ունենք բազմաթիվ ոլորտների լրջագույն խնդիրներ, ինչպիսին է պարենային անվտանգությունը, հացահատիկի խնդիրը, որը սպայն դրված է Արցախը հանձնելուց, մենք կորցրել ենք հսկայական տարածքներ, որտեղ որ հացահատիկ է ներմուծվում նաև Հայաստան եւ լուծվում է Արցախի պարենային անվտանգության հարցը։ Մենք ունենք էներգետիկ անվտանգության լրջագույն խնդիրներ, որովհետեւ հանձնված տարածքներում է գտնվում բավականին լուրջ կարողություն ունեցող հեկեր, որոնք ապահովում են Արցախի էներգետիկ անվտանգությունը, նաև ինչ որտեղ նաև տրամադրում էին Հայաստանին։ Սրանք խնդիրներ են, որոնցով պետք է մենք զբաղվենք ամեն օր եւ ամեն ժամ։ Ամեն օր եւ ամեն ժամ բացարձակ նշանակություն ունի, թե ով կլինի հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Բացարձակ, կարծում եմ, իշխանությունը պետք է ստանձնի պատասխանատվությունը եւ գնա առաջ։ Իմիջիալոս, պարոն Քոչարյան, երբ որ դուք ընտրվում եք հանձնաժողովի նախագահ, ձեզ հարց ուղեցի ես։ Կապված մի հոդվացի հետ, որտեղ ապրիլյան քննիչ հանձնաժողովը որակվում էր որպես հատուկ թուրքական հատուկ ծառայությունների հատուկ օպերացիա։ Դուք վրթովեցիք այստեղից, հետո դա արել, դա պետք է գնահատական տրվի, իհարկե պետք է տրվեր։ Անցել է 1.5 ամիս, ինչ չի կատարվել։ Ձեր փոխարեն ես առաջինն եմ, միանգամից կզանգի որևէ քնչական մարմին եւ կպահանջի, որպեսզի հարուցվեր քրեական գործ եւ արվել հետաքննություն։ Արվել է դա, գիտեմ, որ չի արվել դա, եւ դա ունեմ ողջամիտ կասկած,
Կարող ենք արդյոք մենք ավելի խորը մտածել այդ առիթով, թե ոչ։ Կարող ենք եւ պարտավոր ենք մտածել։ Հետեւաբար նորից եմ ուզում որդորել եւ խնդրել, պահանջել նաեւ, որպեսզի մենք զբաղվենք մեր գործով։ Շնորհակալություն, ես մաղթում եմ հաջողություն դատավորներին, իրենց հետագա առաքելության եւ խնդրում, հորդորում եւ պահանջում չլքել իրավունքի խրամատը, գտնվել այնտեղ, որտեղ նրանք գտնվել են մինչ այժմ։ Շնորհակալություն։